Ցեղակրոն կուսակցության նախագահ Շանթ Հարությունյանը զղջում է նոյեմբերի 5-ին կիսատ թողած իր գործերի համար։ Որ նախագահականի դեմը գտեք Շանթ Հարությունյանն այս մասին հայտարարեց, երբ գործով դատախազը կարդաց նրա մեղադրական եզրակացությունը։ Մեղադրողը նշեց, որ գործով անցնող բոլոր 14 ամբաստանյալների, այդ թվում Շանթ Հարությունյանի մեղքն ապացուցված է։ Ամբաստանյալները հակառակ կարծիքի են։ Նրանք մեղադրվում են նոյեմբերի 5-ին Մաշտոցի պողոտայում իշխանության ներկայացուցչի նկատմամբ բռնություն գործադրելու և խուլիգանություն կատարելու մեջ։ Դատախազի մեղադրական եզրակացությունից պարզ դարձավ, որ գործող անցնող ամբաստանյալներից շատերը հարվածներ են հասցրել ոստիկաններ Գեղամ Խաչատրյանին և Արամ Մարտիրոսյանին։ Պաշտպան Արա Զաքարյանին այս խոսքերը չզարմացրին։ Ոստիկանությունում կան այնպիսի անձնավորություններ, որոնք որ պատրաստ են հայտնել այն ամենը, ինչ որ ցանկալի է իրենց վերադասին, այլ ոչ թե ճշմարտությունը։ Եվ եթե մի քրական գործով անհրաժեշտություն լինի հիմնավորելու, որ երկրաբունդը քառակուսի է, ես կասկած անգամ չունեմ, որ կհայտնվեն բազմաթիվ ոստիկաններ, ովքեր որ հենց դրա մասին ցուցում կտան։ Պաշտպանը բոլորի ուշադրությունը հրավիրեց այն հանգամանքին, որ տուժող ոստիկան Արամ Մարտիրոսյանը հակասական ցուցմունքներ է տվել նախաքննության ընթացքում, սակայն այդ ամենը մնացել է անհետևանք։ Դատական նիստը կշարունակվի հուլիսի 4-ին։ Այդ օրը կուսումնասիրվեն նոյեմբերի 5-ին Մաշտոցի պողոտայում տեղի ունեցած դեպքերի վերաբերյալ տեսանյութերը։